Ամռան առաջին օրը կրկնակի է նշանավորված միջազգային տոնացույցի թերևս ամենաբարի ու ամենալուսավոր տոնով՝ երեխաների պաշտպանության միջազգային օրով։ Երեխաներին մի ամբողջ օր է նվիրված այն հետաքրքիր ու հիշարժան անցկացնելու համար։ Պաշտպանության նախարարության վարչական շենքի բակն այսօր զարդարում էին փուչիկները, ծաղիկները, երկնուպարը և իհարկե մանկական ժպիտները, տոնական առիթն իր շուրջն էր հավաքել զինծառայողների և ազատամարտիկների երեխաներին։ Այսօր հունիսի 1-ն է, բոլոր մանուկների տոնը։ Ես ցանկանում եմ, որ բոլոր մանուկները լինեն երջանիկ, ուրախ և միշտ ճպտան։ Ես ցանկանում եմ բոլոր երեխաների առողջություն, խաղաղություն և մեր Հայաստանը որ միշտ խաղաղ լինի։ Այսօր երեխաների օրն է, և ես ցանկանում եմ, որ մեր Հայաստանում միշտ խաղաղություն լինի և երեխաները անհոգ ապրեն։ Մանկական երազանքի ձևավորման կամ մասնագիտական կողմնորոշման հարցում պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարն իր բալիկին, ինչպես ինքն է նշում, ազատ է թողնելու, թեև դեմ չէ զինվորական դառնալուն։ Մինչդեռ իր իսկ մանկական երազանքի մասին Արծրուն Հովանիսյանը այսպես է վերհիշում. Գիտակցական մանկության մասին է եթե խոսքը, միանշանակ զինվորական։ Դա միակ ու երևի ամենակարևոր երազանքս է եղել։ Իսկ այսպես փոքրիկ երազանքներ կարծում եմ, ինչպես մանուկները ունենում են, այս կամ այն խաղալիքը ունենալ բան, բոլորս էլ ունեցել ենք, բայց անգամ խաղալիքները մեծամասամբ կապված էին զենքերի հետ։ Չգիտեմ, ինքը ամեն դեպքում հիմա երևի մեր ապրելակերպի ձելնելով խոսում է միայն այն մասին, որ ինքը ուզում է զինվորական դառնա, չէ՞։ Ինչ ես ուզում դառնաս։ Զինվոր։ Բարձր ասա։ Զինվոր։ Որ ինչ անես։ Կփեմ։ Ում։ Չարերին։ Չարերին։ Ովքեր են չարերը։ Թուրքերը, օծերը, մողեսները, վագրները, այուսները։ Նկարում եմ Միկի Մաուս, որը ուզում եմ նվիրել զինվորներին։ Որովհետև զինվորները մեզ պարքարում են մեր հայրենիքը, և ես կուզեի, որ նրանք երջանիկ ու խաղաղ լինեն։